Հարգելի պարոն Բարսամյան, հարգելի տիկի Մարտանյան, ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Մենք բավականին դժվար շրջանով ենք անցել եւ կարծում եմ նոր հանգրվանի ենք հասել եւ նաեւ ոչ միայն Հայաստանում Արցախում տեղի ունեցած իրադարձությունները, այլեւ Հայաստանից դուրս տեղի ունեցած մի շարք իրադարձություններ փոխել են կամ վերաձևակերպել են օրակարգերը։ Նկատի ունեմ նաև Ամերիկայի Հայկական Համագումարի գործունեության համատեքստում, նկատի ունեմ Միացյալ Նահանգների նախագահի կողմից ցեղասպանության ճանաչման փաստը, որը այնուամենայնիվ նոր իրադրություն է և նոր հանգրվան է, և մենք նաև այս համատեքստում կարծում եմ կարևոր է համատել մեր պատկերացումները Սփյուռքի և Հայաստանի միջև հարաբերությունները, ինչպիսին պետք է լինեն այս նոր շրջանում, նոր փուլում և ինչ անելիքներ կան և ինչն է, որ պետք է նույն կերպ շարունակել և որտեղ է, որ պետք է որոշակի վերանայումներ, վերափոխումներ, և այս և նման հանդիպումները շատ կարևոր են, որպեսզի փոխադարձաբար մեր ընկալումները և պատկերացումները համեմատենք և կարողանանք որոշակի տեսադաշտ բացել, թե դեպի ուր ենք շարժվում և ինչպես ենք ձևակերպում նպատակները։ Կարծում եմ նոր իրադրություն է, բայց պետք է ձևակերպել այդ նոր իրադրությունը, ինչ է դա նշանակում և ինչպիսի նոր նպատակներ և խնդիրներ պիտի դրվեն այս նոր իրադրության մեջ և ինչ անելիք ունի այստեղ Հայաստանի կառավարությունը, ինչ անելիք ունեն Սփյուռքի կազմակերպությունները և ինչպես պետք է դասավորվեն այդ հարաբերությունները, այնպես որ ուրախ եմ, որ այսօր քննարկելու առիթ ունենք։ Mr. Prime Minister, thank you thank you for welcoming us. First of all, we express our condolences to the country and to you. We visited the memorial, cemetery of the fallen, and our heart felt as the Armenian American community to the people of Armenia for their losses, and something that we carry with us as well. We come to congratulate the country on completing elections, meeting with you, the new government, to hear your thoughts, your concerns, and as Armenian Americans, we wish the best for this country. We will work and pledge our support to Armenia and work with the various parties in parliament, work with you as the leader of the country to see the best for the country. And we'll work with your administration, and we look forward to that. And obviously, we've worked together over the last few years. We'll continue to work with you with U.S. Armenia relations, working with Washington. We have a very sympathetic ear in the Biden administration, and it's something we will work to enhance the U.S.-Armenia relation and strengthen your hand in the region as well.